Երաժշտական պայքար սահմանված կանոններով։ Հայաստանյան X-Factor։ Եզրագիծը հատող վերջին քայլը։ Կիսաեզրափակիչ փուլ։ Փորձությունների ու զգացողությունների նոր առիթ։ The best ելույթներ։ Զուգերքեր Ինքը վարակեց քեզ իրենով, իր այդ աուրայով։ Տրամադրությունը, դրայվը, ամեն ինչը կար։ Առաջի անգամ կյանքում ես տեսնում եմ Արամ Մպտրի երգումա բեք վոկալ։ Հուզական Հզորեր, շատ հզորեր։ Դու երգեցիր շատ պրոֆեսիոնալ։ Երևի թե ամենադժվար բանն է երգել հոգով։ Պայթյունը վտանգ։ Քո պրոդյուսերը քեզ նախանձել։ Չես կարող չնախանձել, երբ որ տեսնում ես բեմի վրա ամեն անգամ ինչ անում Արմենը։ Գաստուկով մի տալիկա չէի տեսել հենա։ Եվ վերջին որոշիչ փորձությունը, պրեմիերա։ Օրինակ ես շատ կուզենայի, որ Գարիկը այդ երգը իրավունք տար, որ ես էլ երգի հետագայում։ Դու կատարեցիր այնպես, որ ինձ երգը շատ դուր եկավ։ Առաջին երգն էր, որ հենց քոնն է լինելու։ Ես հրաժարվում եմ ես երգից, դու իմ համար ուրիշը կգրես, որտեղ բացի քեզանից Արմենից հետո ես հասկացել ես չեմ ձգի։ Իսկ վերջում ձեր որոշմամբ պարզ կդառնան հաղթողի երկու հավակնորդերը։ Ցավոք սրտի այսօր նախագիծը լքում է բեմի տիրակալները X հերթության վրա, այսօր ժամը 20:10-ին շնթի եթերում։